Ընտրություններին ընդառաջ քաղաքական դաշտում կրքերը թեժանում են։ Իշխող ուժը փոխում է խաղի կանոնները, փորձելով օրենսդրական արգելք ստեղծել իր հիմնական հակառակորդ քաղաքական ուժի համար։ Կուսակցությունների գրանցումից ընդամենը 5 օր առաջ ՔՊ-ն փոխում է ընտրական օրենսգիրքը եւ արգելում անվանումներով կուսակցությունների եւ դաշինքների գրանցումը ընտրություններին։ Իմ մոտ տպավորություն է, որ նույն իշխանությունը, քաղաքացիական պայմանագիրը իշխանությունը այս քայլով ցույց տվեցին, որ իրենց գործերը ծայրահեղ վատ են առհասարակ, որովհետև սա նման է, երբ փրփուրներից են կախվում բառացիորեն, որովհետև էֆեկտի առումով, այսինքն օգուտի առումով, ես կասկածում եմ, որ այս նախաձեռնությունը շատ մեծ օգուտ է տալու։ Ըստ քաղտեխնոլոգ Վիգեն Հակոբյանի, իշխանության նպատակը ընտրողներին ապակողմնորոշելն է, որ նրանք դժվարանան քվեաթերթիկների մեջ գտնել Սամվել Կարապետյանի գլխավորած ուժի անունը։ Իրենց մեջ խոսում է բավականին լուրջ վախը, լուրջ մտահոգությունը, որ այդ դաշինքի վարկանիշը այնքան բարձր է, որ կարելի է, եթե նույնիսկ ասենք փորձեն 0.5% իրենց այս քայլով նվազեցնեն, ապա դա իրենց կարող է օգնել։ Իրավական տեսանկյունից կոպիտ խախտում եւ միջազգային ընդունված նորմերին խիստ հակասող է համարում Հակոբյանը ԿՊ-ի ընդունած այս փոփոխությունը, պնդում թիրախավորված քայլ է։ Միակ քաղաքական ուժը, որ համենայն դեպս միջև ազգային ժողովի նիստի պահը հայտարարել է, որ դաշինքով է հանդես գալու որպես ուժեղ Հայաստան Սամվել Կարապետյանի հետ դաշինք, դա միայն այս ուժն է եղել, մյուսները որևէ նման հավակնություններ չունեն, դա պարզ է։ Բացի օրենսդրական մանիպուլյացիաներից Վիգեն Հակոբյանը մատնանշում է նաև Նիկոլ Փաշինյանի հուզական վիճակը։ Ըստ նրա, որքան մոտենում է քվեարկության օրը, այնքան իշխանությունը կորցնում է վերահսկողությունը սեփական վարքագծի նկատմամբ։ Ճիշտ ասած, շատ դեպքերում, թե ինչպիսին է իշխանության առողջությունը, այսպես ասեմ, կամ վարկանիշը, ավելի շատ միշտ իմանում եմ իշխանության ներկայացուցիչների վարքագծով։ Տվյալ պարագայում ես նույնիսկ շատ ավելի լավ էի պատկերացնում իրենց իրավիճակը, քան հիմա։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում եւ Telegram-ում։